կապանի տիկնիկ մանկական տիկնիկային թատրոնը։ Մենք առաջին անգամ չենք գալիս քոլեջ, անցած տարի նույնպես եկել ենք դուրս ներկայացնում, իսկ այսօր գերել ենք ավելի դուրս ներկայացնում։ Այսօր ձեզ համար մենք ցուցադրենք Վարես Թումանյանի մշակմամբ ազգային էպոս Սասունցի Դավիթ։ Բեմադրությունը Աշոտ Մարտարյանի, նկարիչ, գեղանկարիչ Բորիկ Մինասյան, իսկ երաժշտական բեմադրությունը Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հովհաննես Հովհաննեսյան։ Ձայները Գյումրու թատրոնի դերասաններին են։ Ցանկանում ենք բարի ժամանց այս ներկայացման և ինչպես նաև մեր թատրոնի ներկայացման հովանավորն է Հալուստ Գյուլբեկյան, հիմնադրամը Պորտուգալիայից։ Հովանավորի ջանքերով եմ ենք, որ մենք կարողանում ենք այս ամենը անել, գալ Երևան, ներկայացումներ խաղալ մարզերում, եղել ենք Սևանում, շուտով կլինենք Սյունիքի մարզերում, և այդ ամենը կարողանում ենք անել շնորհիվ Հալուստ Գյուլբեկյան հիմնադրամի։ Շնորհակալություն Հովանավորի մեր կողմից։
Սարմասլավ, իրեն զարգիս, թուրք է զարգիս։ Մելիք, թապ դուր մի քեզ։ Ու թապ տվավ մելիքներեն։ Միջից եղավ ճիշտ երկու կես։ Մեկն ընկավ դես, մյուսը դես։ Մի վախենակ, ականջ անեք հանատեր ինձ, դու կրանչպան մարդիկ, սուրկ ու խավար, կաղցած ու մերկ, հասար ու մի կրակուցավ, հասար ու մի հոպսեր ունեք, ինչ է կարել նետ ու աղեղ, եկել թապել ոտար դաշտեր, չէ որ մենք են ունենք տում տեղ, մենք են ունենք մանուկուցեր, ձանձրացել ենք խաղաղու հաշտ հողագործի օր ու կյանքից, թե սծվել եք ձեր հանդ ու դաշտ, ձեր հունձ ու փունջ բարու ցանքից, դարձեք եկան ճանապալով ձեր հայրենի հողամասրա, բայց թե մինել սենք ու զորով վեր եք կացել դուք մեզ վրա, հողում լինի քարսուն գասխոր, թե ճաղացի քարիտակին, գերն են ձեր դեմ, ինչպես էսոր, սազմատ դավի թուրք է ծակին, են ժամանակ աստված գիտի, ով մեզանից կլնի փոշման, մենք, որ գերն ենք ձեր դեմ մարդի, թե դուք, որ մեզարիք դուշման, հետելու համար շնորհակալություն ենք այդ ուղղայի մեր տիկնիկավարներին մի ժամ ձեռքերը բարձրացնելու, շնորհակալություն ենք այդ Աշոտ Մարգարյանին լավ բեմադրության համար, շնորհակալություն ենք այդ արվեստի տարածաշրջանային Թիթեք քոլեջին լավ ընդունելության համար, բոլորին շնորհակալություն։ Եթե որև է խոսք ունենք ասելու, կարող եք ասել, շատ ուզենը։ Հայաստանի Հանրապետության ժողովրդական պարտի գործեր Արմեն Սանդրոսյան։ Պրոֆեսոր, Հանդերս ասած, ես որոնի չէի սպասում, որ ես ֆիզիկում գոյություն ունի, իհարկե լսել էի Գրիշան շատ էր պատմել, բայց բախտ ունեցա տեսնելու ես հոյակապ խումբը, ես երեխեքին, ես տաղանդավոր երեխեքին, որոնք ամեն ինչ տողած, իրենց նվիրել են արվեստին, տիկնիկային արվեստին, ամենաբարդ, ամենադժվար արվեստի տեսակին, տիկնիկավարությանը, և շատ ուրախ եմ, որ ես վերջապես տեսա Սասունցի դատի բեմական մարմնավորումը, Գրիշա ջան, շնորհավորում եմ քեզ, երեխեք ջան, ես շնորհավորում եմ ձեզ, ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորի այս պատճառած մեծագույն հաջողության համար, ես ձեզ ցանկանում եմ նորանոր ստեղծագործական հաջողություններ, քոլեջին էլ ցանկանում եմ, որպեսզի տեսնեն, թե ինչպես կարելի և ինչպես պետք է նվիրվել արվեստին, այ ինչպես է սերեխեքն է, ես նորից ու նորից շնորհակալություն եմ հայտնում և ցանկանում եմ, որ ձեր ելույթները ոչ թե սահմանափակվեն, ասեք, միայն Հայաստանի քաղաքներով տպրստորով, այլ կարողանաք դուրս գալ, որովհետև պատրաստում է տանի Պորտուգալիա, տասված, որ տանի Պորտուգալիա, որովհետև պորտուգալացիներն են, այսպեսի բան տեսած չեն լինի։ Նկատեցիք, որ մեր տիկնիկավարներից ոման սամանապատ կարողություններով են և պատկերացվեք, այս բարդ ծանը ներկայացումը, եթե հատուկ կարիտավոր երիտասարդը կարողանում է, ապա չենք ասում, որ ասում են նոր կոմենտ, չենք շարունակում։
բոլորին շնորհակալություն, շնորհակալություն եւ շնորհակալություն։